Մեկ ժամանակ վրա անցավ, Մհեր ասաց. հրոխթեր, տերթամ աշխար մանգալու, ես չեմ կարնա էստեղ նստի, ոչ ժառանգ կա ինձի, ոչ մահունիմ։ Էլավ առավ թուր կեցակին, հեծավ քուրկիկ ջալալին, գնաց։ Շատ գնաց, քիչ գնաց, տեսավ ճամփեն ընկեր է անտառի մեջ, ծառներ չեն թողնի ինքերթա, ջարդեց ծառներ, անցավ առաջ, գնաց, չուր առավոտ դեմ ընկավ մեկ մեծ քարափի։ Մհեր չէր ուզի ետ դառնա, ամա քարափ կտրեր էր էնոր ճամփան, մեկ էլ տեսավ աղվես մի էնտեղով փախավ։ Մհեր գնաց էնոր էտևեն, էլավ քարափի գլուխ, իր իշկեց, թագավորական քաղաք մի, ճամփան էտու առաջ ու գնաց, հասավ մեկ խորոտ էրի առաջ, նստավ էնտեղ հանգստանա, մեկ էլ տեսավ մարալ մի, լեզուն թալե դուրս կվազի։ Մհեր քաշեց իր նետ ու աղեղ, զարկեց մարալին, սպանեց։ Աչքեց տեսավ էնդեհեն քանի չափ ձիավորներ եկան։ Հայհոյանք կանեն, կասեն, Սասնա ծուր Դավթի տղան, էլնի մեր թագավորի մարալ սպանի, էդ որ լսեց Մհեր, սիրտ համբեր չետու էլավ ընկավ էտևներեն, էնոնք որ տեսան Մհերին, ձիերու գլուխ դարձուցին, փախան։ Մհերն էլ շատ գնաց, քիչ գնաց, մոտեցավ Պաճիկ թագավորի քաղաքին, ձիուց իջավ տակ վրան զարկեց, խաբար տարան Պաճիկ թագավորին, թե Սասնա Մհեր եկե քո քաղաքի մոտ վրան զարկե։ Պաճիկ թագավորն էլ առավ իր վազիր, վաքիլ, առավ իր սինոդներ, եկավ Մհերի առաջ, ասաց. «Էն ժամանակ, ինչ քո հեր Մսրամելիք հետ կռիվ արեց, ես ու քո հեր ուխտ ենք արե, թե ինչ ուխտ եք արե, ասաց. ուխտ ենք արե քո հոր հետ, որ ինձի աղջիկ ըլնի, քեզ տղա, իմ աղջիկ տամ քո տղին, որ քեզի աղջիկ եղավ ինձի տղա, քո աղջիկ տաս իմ տղին, հիմի Աստված քեզ քո հորն է տվե, ինձի էլ Աստված աղջիկ է տվե, տեսնենք, դու կառնես իմ աղջիկ, ասաց. որ աղջկան հավնա, կառնեմ, թե չհավնա, չեմ առնի, ելան գնացին աղջկա մոտ, էնոր անունն էր Գոհար խանում էր, Մհեր որ տեսավ հավնավ, աղջիկն էլ տղին հավնավ։ Մնաց, առավոտ Գոհար ելավ, պատուհանեն իր իշկեց տեսավ, Մհեր վրանի տակ քնած է, էնոր ոտներ չուրիչ հոգեր մնաց է դուրս, Գոհար տեսավ, սիրտ ցավեց, ասաց, չլնե արև զարնի Մհերին, ելավ, հեծավ խարտեժ ձիմը, հագավ կարմիր շորեր, զենք կապեց վեր իրեն, եկավ դեմի Մհեր, եկավ դռեն, բոռաց ասաց. Մհեր, տես, արև քեզի կզարնի, Մհերն ասաց է ես ինչ անեմ, որ վրան պստիկ է, պստիկ չէ, ասաց Գոհար, ջո չէ, համա դու Նազնահուրի ջան ունիս, Մհեր ասաց, լավ, թող քնեմ, ասաց, ել, ես թագավորի տղան եմ, եկեր եմ, որ քեզի փորձեմ, հետ ինձի կռիվ տանես, թե դու ինձ հաղթեցիր, լուսուն զիմ քուր Գոհարը կտամ, կառնես կերթաս, թե դու ինձի չհաղթեցիր, ես քո գլուխ կզարնեմ, Մհեր հեծավ, ելավ մեյդան, Գոհարն էլ ելավ մեյդան, կայնավ։ Մհեր որ գուրս թալեց, Գոհար վերուց, Գոհար որ թալեց, Մհեր վերուց, մեկ ու չկարցան հաղթեն, Գոհար ասաց. Մհեր, հերիք է, էդ անասուններ սպանեցինք, գնա իջի քո տեղ հանգստացի, ես քեզի հաց ու ջուր կճամփեմ, Գոհար ելավ գնաց, ոչխար մկար մրցուց, տիկ ու մի կինի հաց էլ հետ, էտու իր արջևի ծառային տարավ Մհերի վրանի դուռ, Մհեր հաց կերավ, գինի խմեց, պառկավ քնավ ջուրի լույս, լույս որ բացվավ, Գոհար հագավ սև շոր, զենքեր կապեց վեր իրեն, ելավ եկավ դեհ Մհեր։ Էնքան ելած, էլ ձեն չեկավ հոր գերեզմանեն, էդ մեկ խոսք ելավ, Մհեր գնաց, հասավ ոստանակապան, որ հասավ ոստանակապան, էնտեղեն մեկ իշխան կար, պետալ, ըզ Մհեր կապեց, Մհեր ձիով ընկավ կապ, ասաց. հիշա իմ հացն ու գինին տեր կենթանին, մարութա բարձր աստվածածին, ասաց էզար կտրեց զկապ, ազատեց քուրկիկ ջալալին, դարձավ Աստծուց խնդրեց, որ կամ կռիվ մի տա իրեն, կամ իրեն ամանատ անի։ Գնաց մեկ վրան էլ ղրկեց, ասաց. զարկեք Մհերի ոտներին, Մհեր գլխի ընկավ,
Որեն թագավորի տղան չէր, աղջիկն էր, ինքը գոհարն էր։ Մնաց քանի մի օր, վերին գոհարին ու մհերին պսակեցին, 7 օր 7 գիշեր հարսնիկ արին, կերան խմեցին ուրախացան։ Մհեր գիշեր պարկավ գոհարի մոտ, գոհար բերեց թուր էդ իր մեջտեղ ասաց. «Արևմտից թագավոր մեր մոտեն խաչ կառնի», ասաց. «Են խաչ որ կտրեցիր, ես քեզի կնիկ դու ինձի մարդ, քնան»։ Լույս բացվավ, էլան, մհեր հեծավ ծին, քշեց։ Հասավ արևմտից թագավորի քաղաք։ Էսոնք որ տեսան մհերին մենակ ձիու վրա նստած, ինչպես մի մեծ սար ելնի սարի վրա, շատ վախեցան են օր մոտեն։ Էլան զոր քարին, եկան մհերին վերան, մհեր քշեց քուրկիկ ջալալին, մեկ կողմեն ինք, մեկ կողմեն ձին, զորքի ծերն առան սկսին ջարդել, ջարդեցին, կտրեցին չորի իրիկուն։ Իրիկուն մհեր ձիուց գլուխ դարձուց, եկավ տուն գոհարի մոտ ասաց. «Արևմտից թագավոր սպաներ եմ, էլ քո հոր մոտեն ղարջ տանող չլնի»։ Մհերն էնդեղեն ճամփան կավ գնաց, հասավ Բաղդադ քաղաք, տեսավ մեկ ծերանուկ մարդ էնդեղ նստած, հարցուց, ասաց. «Ինչ կա, Բաղդադ քաղաք, Բաղդադա թագավոր որ մեկն է»։ Ասաց. «Ես թագավոր չեմ ճանչենա, համակ ասեն, թագավոր խալիֆի թոռներն են»։ Ասաց. «Բաղդասարի գերեզման որտեղ է»։ Ասաց. «Թագավորի սենեկի դեմն է»։ Մհեր ասաց. «Բաղդասար մեր ազգենն է, Սասնա տնենն է, էնոր գերեզման ինձի նշան կտաս»։ Նշան ծետու տարավ ընդեղ տեսավ։ Մհեր ձիուց իջավ բաղչի մեջ, գերեզմանին էր կրպագություն էտու, աղոտ քարավ։ Ինչ աղոտ քարեր է, ձեռն էլ զարկել վեր քարին տեղն կերևա։ Մհերն ընդեղեն էլավ, գնաց, եկավ հասավ Ջզիրու քաղաք։ Ջզիրու քաղաք մեկ գետ կա, անուն Ջզիրու շատ։ Կելնի, որ 140 գետ իրարու կխառնվեն, կելնեն մեկ գետ։ Էդ գետ 3 անգամ են քաղաք ավերեց։ Մհեր եկավ այնտեղ, մեկ մեծ ահագին քար է բեր, թալեց քաղքի քամակ գետի մեջ։ Գետ էլավ 2 ճյուղ, մեկ ճյուղեն կողմեն կերթա, մեկ են, էլ քաղաք չի ավերի։ Բրջա բալակն էլ վերեն քարին շինեց, իսկի ավերել չկա են բերթին։ Մհեր էլավ, ըսձին հեծավ, քշեց գնաց բաճիկ թագավորի քաղաք։ Գնաց տեսավ գուրզ ինչպես դրեր էր, էն էնպես մնացել էր, մարդ չէր գնաց էնտեղ։ Գնաց մտավ իր տուն, տեսավ կնիկ կոթախտին մեռեր է, ձեռ էտու կնկան ծեռ, տեսավ թուղթ մի կա էնտեղ, մեջ գրուկ. «Քենե կխնդրեմ, ինչ ժամանակ դու գաս ինձի տեսնես, ինձի տանես Սասուն, խանդութ խանումի կուշ թաղես»։ Մհեր էլավ, էբարձ գոհարի մարմին, առեց տարավ Սասնատուն, եկավ տեսավ հրեղբոր մեռած, գերեզման շինեց, զգոհար խանդութի կուշ թաղեց, էլավ 40 պատարակ էտու անել, Սասնատուն քանի որ մեռած կային, բոլորին պատարակ արավ։ Էլավ որ տերթար, տեսավ ոտքեր չէր ղադրի վեր հողին, դարձավ, գնաց վերմոր գերեզմանին, կանչեց. «Մերիկ վեր էլի, մերիկ վեր էլի, մհերն եմ, քո ծծի որդին, 9 ամիս ինձի շահեր ես վեր քո սրտին, շատ տանջան ես քաշե վեր աստնվորին, շատ եմ մանեկե աշխարհք, շվար եմ մանեկե, չտեսա քու պես քաղցրիկ մեր վերաշխրքին, մոր գերեզմանեն ձեն եկավ, ասաց. «Որդի, վինչը խանեմ, որդի, վինչը խանեմ, գույնկերպ թափերես ես, լույս կտրվե աչքերես, օծ կարիճ բուն դրե վերաս, բոլե մանգաս, քու տեղն ագրավու քարն է, գնա ագրավու քար»։ Մհեր ենքան էլած, էլ ձեն չելավ մոր գերեզմանեն, դոր գնաց վեր հոր գերեզմանին, էլած ասաց. «Հերիք, վեր էլի, հերիք, վեր էլի, Սասնա ջոչ տնեն անմաս եմ, էլի, աշխարհ քերես են անմաս եմ, էլի,
Հերիք վերելի, այսօր մռմուռ ձուն եկեր է, քո որդի Մհերի ոտքեր կմռմռան, հերիք վերելի, քո անուշ հոտում փափագ մնացի, քո անուշ խոսքերուն կարոտ մնացի, էնքան մենակ աշխարհք գնացի։ Հոր գերեզմանեն ձեն եկավ ասաց. Որդի, վինչը խանեմ, գույն կերպ թափե երեսես, լուս կտրվե աչքերես, օծ կարիճ բուն տրե վերաս, բոլ եմ անգաս վեր աշխարհքին, բոլ եմ անգաս, քո տեղ ագրավու քար է, աշխարհք ավերի, մեկ էլ շինվի, որ գետին քո ձյու առջև դիմանա, աշխարհք քոնն է։ Էնքան էլած, էլ ձեն չեկավ հոր գերեզմանեն, էդ մեկ խոսք էլավ, Մհեր գնաց հասավ ոստանակապան, որ հասավ ոստանակապան, էնտեղեն մեկ իշխան կար, պետալ, ըզ Մհեր կապեց, Մհեր ձիով ընկավ կապ ասաց. հիշա իմ հացն ու գինին տեր կենթանին, մարութա բարձր աստվածածին, ասաց էզար կտրեց զկապ, ազատեց քուրկիկ ջալալին, դարձավ Աստծուց խնդրեց, որ կամ կռիվ մի տա իրեն, կամ իրեն ամանատ անի։ Աստված 7 ձիավոր հրեշտակ ճամփեց հետ Մհերին կռվելու, կեսօրվնե չուրիրիկուն կռվան, Մհեր թուր կեցակին կթալեր, հրեշտակներուն չեր բռնի, ձիը ոտ չեր դադրի վեր հողին, որ զոտքեր կթալեր, կերթար մեջ հողին, հող առջև թուլացել էր, չեր դադրի առջև Մհերին, Մհեր ասաց. հայ, հոյ, զուր է, գետինն էլ հալևոր ցեր է, իմ ձիու ոտաստակ չի դիմանա, օր կեսօր էր, քանի քշեց, ձին թաղվավ չուրիրիկուն, զին առավ, քաշեց եկավ, հասավ վանամոտ սարի մի տակ, մեկ քար մի պատահավետ օր, էդ քարին վանաքար կասեն, ասաց. կանգնի, իմ թուր ղարնեմ էդ քարին, թե կտրեց, ես չեմ մեղավոր ցեր, թե չկտրեց, մեղավոր ցեր եմ, թուր որ էզար քարին, քար երկու կողմեն փեղկվավ, ինք իր ծին գնացին մեջ, քար եկավ, իրար կպավ, քեռի թորոս կսկուց մեռավ, որ իմացավ Մհերի փակվել։ Կասեն տարին 2 անգամ էդ քար իրարուց կբացվի, մեկ անգամ Վարդևորին, մեկ անգամ Համբարձման, որ քար կբացվի, Մհեր 40 ավուր ճամփա 1 ժամվա կերթա, 40 օրվեր քարերին կերթա, ինչ հողի վերան ընկնի, ձին կխանդկի, չէ կարնակելի ետ կդառնա։ Կասեն մեկ Համբարձման գիշեր հովիվ կերթա էդ քարի առաջ, Մհերի քար իրարուց կբացվի, հովիվ ներս կմտնի, կտեսնի հսկա մարդ մի տեղ նստած, հովիվ կհարցու. Մհեր, դու երբ տերնիս էդտեղեն։ Ես որ ելնեմ էստեղեն հողնից չի պահի, քանի աշխարհք չար է, հողն էլ ղալբցել է, մեջ աշխարհքին ես չեմ մնա, որ աշխարհք ավերի մեկ էլ շինվի, երբ որ ցորեն նեղավ քանց մասուր մի, ու գարի նեղավ քանց ընկուզ մի, այն ժամանակ հրամանք կա, որ էստեղեն ելնենք, հովիվ որ դուրս կելնի, քար կգա, կհասնի իրարու, ուրբաթ է ուրբաթ, կասեն, ջուր կգա, կաթի էդ քարեն, կասեն Մհերի ձյու ջուրն է, ու ամեն ճամփորդ ուրբաթ օրեր կլսի քուրկիկ ջալալու խրխջոցն էդ քարեն։